ինչ-որ նոր բան կա իմ գործով։ Հա, հենց դրա համար եմ ձեզ այստեղ կանչել։ Միգրացիոն ծառայությունից ինչ շատ հետաքրքիր փաստաթղթեր են տրամադրել ձեր արտաքսման հետ կապված։ Մինչև ձեր արտաքսումը դուք 3 անգամ ծանոթություն եք ստացել։ Ինչու՞ չեք ներկայացել դատարան։ Ինչ ծանոթություն, ես ոչ մի ծանոթություն էլ չեմ ստացել։ Ես չշտել եմ, դուք ստացել եք դրանք։ Դուք հասկանում եք ինչ եք ասում։ Եթե ես դրանք ստացած լինեի, ինչի՞ չպիտի ներկայանայի դատարան։ Ինչի՞ պիտի իզուր օրենքի հետ խնդիրներ ունենայի։ Նայեք ու համոզվեք։ Նամակները ձեր գրասենյակի հասցեով են ուղարկված։ Դա էլ ձեր իրավաբանի ստորագրությունն է, որը հաստատում է դա։ Դա համարյա նույնն է, որ դուք եք ստորագրում։ Հուսով եմ հասկացանք իրար։ Բայց ես հնարավոր չի։ Չէր կարա ինքն էլ ծախվեր։ Ինքը շատ ազնիվ իրավաբան էր։ Պարզվում է, այդքան էլ ազնիվ չի եղել։ Եվ ընդհանրապես, մինչև հիմա ով զբաղվել է ձեր հարցով, ոչ մեկն էլ ազնիվ չի եղել։ Ես կարծում եմ, ինչ-որ մեկը բոլորին նախորդ կաշառել է և մեկ տարվա կտրվածքով նախապես ամեն ինչ պլանավորել է։ Ես կարծես թե գիտեմ ով այդ ինչ-որ մեկը։ Ավելի լավ ձեզ համար կիմանաք ով է ձեր իրական թշնամին։ Հավատացեք, թեկուզ միայն 3 անգամ դատարան չներկայանալու պատրվակով իհարկե ձեզ կարող էին արտաքսել, բայց ուրիշ ավելի հիմնավոր պատճառ այստեղ կա, պարոն Թումանյան։ Հիմա ինչ եք առաջարկում, հարցը լուծում չունի։ Ունի, պիտի սպասել սովորեք, մինչև ձեզ օրենքով տրված ժամկետը լրանա։